Շանալի, որ տանում ես ընդը, ու շուտ սիրում ես դրա համար ես տանում։ Սենց ակրասի շում գոյություն չունի, հերիքա, մեղա է շում։ Հատո խեշներս հանիսկեմի, որ ես որ մեկինանգա գոնի սրանք կտա։ Հադը ուրա։ Մի եկ ուշ է դետ։ Իմջը խողը դիր։ Կարևոր է տա, մեկին ես պիտոքիս մոտ չկա, սիրում ես։ Մյաչի Գեր, գեր, գեր Մուրացել ես մում այդի դիկը ոնց է Ես ասում եմ կոնկրետ հարց ես քեզ տալի, դու այդ հարցին չես կարող, դու 4 տարի է դրա մեջ ես, ես քեզ ասում եմ հունվարի 1-ից սպանդ չկա, մրցույթը չես շանում, ինչ ես անում, ինչին ես գնում։ Thank you.
Պատկերացնում ես մեր վիճակը, ստերիլիզացիա անում ենք, խոստանում են, որ այդ 100% ստերիլիզացիա արվեճները ապահով են, ձեր չեն դա։ Ոնց որ այդ ռոլիկը դառնա իրականություն, մի քանի ամիս հետո, իրոք գալիս տանում են այդտեղից, այդ շանը։ Ստերիլիզացիա արվեց։ Երեխեքը ահավոր վիճակում են։ Բնակիչները զանգարում են, բայց 70%-ը մենք կողմ ենք, մի տարել։ Մենք իրավունք չունենք Բաքու կենտրոնի պայն, բայց ոնց չէ, մենք տարել ձեր տանը պայն, Բաքու իրավունք չունենք ընդառել։ Կամ մի պայմանում ձեր չեք տա, երբ որ այդ Բաքից ինքը դուրս չգա, եթե դուրս եկա Բաքից։ Բայց ոնց քագես այդ քանը։ Փաթաթ բոլորին ամեն բնակչին ինքը ճանապարհում է։ Դպրոց, աշխատանքի, բոլորի հետ էլ գնաց։ Երեխա կոնֆերանսն է շատ կարևոր, հավելել են ինձեն, կենթանիների պաշտպանության հետ։ Համ մարդիկ, ես օրինակ չգիտեի, որ վայրի պաշտպանության, վայրի կազմակերպության, վայրի բնության պաշտպանության կարենի լավ գիտեի մանվելյա, բայց այնտեղ շլեկ չան կար։ Ուրի շատ է։ Հա, էլի շատ հետաքրքիր անձնավորություն է, բայց արդեն ինք այնքան ռեալ են, ինքպես մենակ ինքն է Thank you.
Մեր կորել աշխատը պաստում։